Altar Mer Jesus Cristo. Nëse surp jeghici anunko, jeke ser kajutjunko, jeghicin kam kko vor peser kines jeferkri. Asats mer hana pazort tur me zaisor, jev tog me zes partis mer vor pes jev mek toguk merot parta panac, jev mitan ires mezi porcutjun, ail perkias mezi chare, zi koyar kajutjun, jev zorutjun, jev par kavitjanes amen. Իմաստություն Հորիսուս, դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Ի չար խորրթոց, ի բանից եւ ի գործոց փրկիազիս, եւ ողորմիա քո արարածոց եւ ինձ պաշտպանեղիս։ Ամեն։ Համեցեք։ Լավ, մենք սկսենք, ովքեր որ հետո կմիանան, ոչինչ, ուշացած կարող են մեզ միանալ, մենք այսօր ընթերցելու ենք Պողոս Առաքյալի Հռոմեացիներին ուղված նամակի երկրորդ գլուխը, որտեղ որ Պողոս Առաքյալը դիմում է հրեաներին, Ուստի արդարացում չես ունենալու ով մարդ, որ դատում ես, որովհետև ինչով ընկերոջը դատում ես, ինքդ քեզ ես դատապարտում, քանի որ դու ել նույնն ես գործում, ինչով որ դատում ես։ Գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է գործադրվում նրանց վրա, ովքեր այդպիսի բաներ են գործում։ Արդ ով մարդ, որ դատում ես նրանց, ովքեր այդպիսի բաներ են գործում, եւ դու ել նույնն ես գործում, կարծում ես խույս ես տալու Աստծո դատաստանից, թե արհամարում ես նրա անսահման բարությունը, ներողամտությունն ու համբերությունը։ Չգիտես, որ Աստծո բարությունը քեզ ապաշխարության է տանում։ Սակայն քո կարծրությամբ ու չզղճացող սրտով բարկություն ես դիզում ինքդ քեզ վրա բարկության ու Աստծո արդար դատաստանի հայտնության օրվա համար։ Աստված կհատուցի յուրաքանչյուրին նրա գործերի համաձայն։ Հավիտենական կյանք նրանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով, փառք, պատիվ եւ անմահություն են փնտրում, իսկ բարկություն եւ զայրույթ նրանց, ովքեր հակառակությունից տարված ճշմարտության դեմ ապստամբ եւ անիրավության հետևից գնացող են։ Ներգություն ու անձկություն կլինեն ամեն մարդու վրա, որ չարիք է գործում, նախ հրեային, ապա հեթանոսին, իսկ փառք, պատիվ եւ խաղաղություն նրա վրա, ով բարիք է գործում, նախ հրեային եւ ապա հեթանոսին, որովհետեւ Աստծո առաջ աչառություն չկա։ Այստեղ, ինչպես ես ընդգծեցի, Պողոս Առաքյալը դիմում է հրեաներին, ովքեր որ
բարձրից են նայում հեթանոսներին, մտածելով, որ իրենք ընտրյալ ազգ են, որ իրենք Աստծո կողմից ընտրված են եւ հետեւաբար իրենք արտոնյալ են, եւ դա իրավունք է տալիս, որպեսզի արհամարվեն հեթանոսները հրեաների կողմից կամ այսպես բարձրից նայել։ Խնդիր այն չի, որ դու քեզ համարում ես արտոնյալ, եթե իրականում դու այդպիսին ես, թեև իրականում մարդը, ով այդ առաքինությունների մեջ է, Աստծո ընտրյալն է եւ ինքը շնորը ունի Աստծո կողմից տրված եւ ինքն էլ այդ շնորին տեր է, ոչ թե օրենքով, ոչ թե արտաքնապես, այլ ամբողջ ներքին բովանդակությամբ, բնականաբար այս դեպքում մարդը ոչ կպարծենա, ոչ կհոխորտա, ոչ ուրիշին կարհամարի կամ կդատի։ Այստեղ խնդիրը հետևյալն է, ոչ թե որ վատ է, որ դու արտոնյալ ես, կամ ոչ թե որ դու այսպես քեզ ընտրյալ ես համարում, այլ որ դու քեզ ընտրյալ համարելով ուրիշներին ես անարգում, եւ դրանով քո վրա ես բարկություն, քո գլխին ես բարկություն կուտակում։ Եւ Պողոս Առաքյալը այստեղ շատ պարզորեն հրեաներին զգուշացնում է, որ հեթանոսներին այդպես պետք չէ, որ վարվեք։ Եթե դուք ընտրյալ ազգ եք, այդ ընտրյալ լինելու կոչումը պարտականություն ու պատասխանատվություն է, որ ձեր օրինակով նաև սովորեցնեք մյուսներին։ Ինչպես որ այսօր որևէ մարդուն, եթե տրված է որևէ շնոր, այդ շնորը նրա համար չէ, որ մարդը պարծենա եւ ուրիշներին բարձրից նայի, արհամարի, այլ ընդհակառակը, այդ շնորհով զորացած մարդը պիտի կարողանա սեփական օրինակով նաև մարդկանց ցույց տալ ճանապարհը, որ իրենք էլ Աստծո օրհնության, Աստվածային սիրո եւ ողորմության արժանանան։ Հետևաբար, այդ նախորդ գլխում, եթե հիշում եք, առաջին գլխում հռոմեացիներին ուղված նամակի, Պողոս Առաքյալը նկարագրում էր հեթանոսների մեջ արմատացած բղծությունները, մեղքերը, տարբեր, այսպես, պիղծ ավանդույթներ ու սովորույթներ, ինչին բնականաբար հրեաները համամիտ էին, որտեղ հրեաները տեսնում էին, թե իրենց շուրջը ապրող հեթանոսները ինչպես էին ապրում եւ ինչ կենցաղով էին ապրում։ Սակայն սա պատճառ եւ սա պայման չէր, որ հրեաները պիտի հեթանոսներին դատեին, որովհետեւ շատ հաճախ մենք դատում ենք մարդկանց, ինչպես որ այս դեպքում, հա, մենք մարդկանց դատում ենք մեզ արդարացնելու համար, ոչ թե դիմացինի մեջ այդ սխալը տեսնելու կամ դիմացինի մեջ այդ որևէ արատավոր երևույթ օգնելու, որ արմատախի լինի եւ այլն։ Այլ ընդհանրապես մենք դա անում ենք ինքներս մեզ արդարացնելու համար։ Գիտեք, բոլորն են մեղավոր։ Եթե մարդը հրեա է, հայ է, կամ որևէ մեկ ուրիշ ազգի ներկայացուցիչ է, ազգային պատկանելիությունը որևէ մեկին չի, այսպես, ապահովագրում մեղքերից եւ կամ սխալներից։ Մեծ կամ փոքր չափով բոլոր մարդիկ են մեղավոր եւ բոլորն էլ Աստծո արդարությամբ պիտի իրենց հատուցումը ստանան, բայց Աստված ոչ թե նայում է, թե մարդը ինչ ազգային պատկանելություն ունի կամ ինչ կենցաղով է ապրում, պաշտոն ունի, Աստված դրան չի նայում, Աստված նայում է յուրաքանչյուրի սրտին, անկախ նրանից, թե մարդը ինչ պատկանել, սոցիալական, ազգային ինչ պատկանելություն ունի։ Եվ Պողոս Առաքյալը շատ հստակ ընդգծում է այն միտքը, որ ամեն մարդ դատվելու է այնքանի համապատասխան, ինչքան այդ մարդուն տրված է, ում շատ է տրված, նրանից շատ է պահանջվելու, ով ում քիչ է տրված, նրանից քիչ է պահանջվելու։ Եվ սա շատ բնական եւ օրինաչափ օրենք է, որ եւ սկզբունք է, որովհետեւ այդպես է կյանքում, անկախ նրանից, եւ հոգեոր կյանքում, եւ աշխարհի կյանքում, եթե դու մարդուն մի բան տալիս ես, այդ մարդուց ավելին չես կարող պահանջել, պահանջում ես այնքան, ինչքան որ տվել ես։ Եվ ամենուր այդպես է, առավել եւս հոգեոր կյանքում։ Եթե հիշում եք նաև ավետարանից, որ Քրիստոս էլի մեկ ոչ այս իրավիճակին, բայց առհասարակ մարդկային կյանքին վերաբերող այս կարևոր պատգամը տվեց չդատելու։
մենք ինչ ենք անում շատ հաճախ, ինչի ենք դատում մարդկանց, դատում ենք մեր սխալները կոցկելու, մեր թերությունները, այսպես, փակելու և իցույց չդնելու նպատակով, իմաստը սա է դատելու, կամ էլ մենք դատում ենք մարդկանց, որ մենք արդար Երևանք, ուղակի, մեզ դա է հետաքրքիր, մեզ չի հետաքրքիր, դիմացինը մեղավոր է, թե ոչ, և իտնույնիսկ դիմացինը մեղավոր է, սխալ ընթացքի մեջ է, մեզ ցավ չի պատճառում այդ հանգամանքը, և ընդամենը փոխարենը, որ մենք օգնենք այդ մարդուն, եթե կարող ենք, փորձենք օգնել, եթե չէ, գոնե չդատենք, որտև այդ դատելը մարդուն, այս սկզբունքով, գիտեք առաջին հերթին մեզ է վնասում, որովհետև մենք այս դեպքում անկեղծ չենք ինքներս մեր հանդեպ, և եթե մենք պիտի երևակայենք մեզ, որ այ այս մարդը այսքան վատն է, բայց իրա համեմատ ես ավելի լավն եմ, ու մեզ թվա, թե մենք մեր կյանքի առաքելությունը և բարոյական, և մարդկային, և առասարակ որևէ հարթության վրա մեր առաքելությունը իրականացնում ենք անշեղորեն, այստեղ իհարկե մենք թյուրիմացության մեջ ենք, որովհետև մեր խնդիրը, մեր մեծագույն խնդիրը սովորելն է ուրիշների հետ չհամեմատվել, երբ որ անկախ նրանց, նորից անկախ հոգևոր կյանքում դա կլինի, առօրյա մեր կենցաղում, մարդկային հարաբերությունների մեջ, գիտեք, իր գործնականում եթե դուք տեսնեք, մենք անընդհատ համեմատվում ենք մեր շուրջը գտնվող մարդկանց հետ, ինքնահաստատվում ենք ուրիշի հաշվին, ինչը ամենաառատավոր երևույթն է առաջին հերթին այդ մարդու համար, առաջին այդ մարդուն է վնասում, երբ որ մարդը ընկնում է իր խաբերության մեջ, գիտեք, Աստված և նաև Պողոս Առաքյալը այստեղ ընդգծում է Աստծո ողորմության, համբերատարության, ասելով, որ այո, Աստված համբերատար է, Աստված ողորմած է, ներողամիտ է, բարի է Աստված, բայց ինչի համար է այդ ամեն ինչը, որ դու ավելի երես առնես ու ասես, դե Աստված համբերատար է, Աստված սեր է, ողորմած է, ու ինչպես ուսես քո կյանքը ապրես, թե ապաշխարես, իրականում աստվածային այդ շնորհները, ողորմությունը, սերը, համբերատարությունը, դրանք մեզ պիտի օգնեն, որ մենք ապաշխարենք, որ մենք մեր սխալները սրբագրենք, և երբեք չի կարելի Աստծո ողորմությունը չարաշահել, դրա համար չի Աստված ողորմած, որ մենք էլ այն երեխայի պես երես առնենք, ասենք, թե ինչպես հնարավոր է մեր կյանքը ապրենք, որովհետև բարություն չի նշանակում հանդուրժել ամեն ինչ, Աստված այո բարի է, բայց Քրիստոս իր երկրային կյանքի տարիներին արդյոք ամեն ինչ հանդուրժեց, եղան չէ իրավիճակներ, որոնք, որ Քրիստոսի համար մերժելի էին, և Քրիստոս չհանդուրժեց, և խոսեց դրա դեմ, ասեց, որ այսպես չի կարելի, կամ այս կերպով չի կարելի մոտենալ կյանքին, ինքները ձեզ, Աստծուն և մարդկանց, մյուս կողմից խոնարհություն չի նշանակում ինչ կգա գլխի, դու էլ գլուխդ պիտի այսպես կրացած, գլուխդ կրացած, ասես, դե ես խոնար եմ, խոնարհություն նշանակում է վիճաբանությունների և հակամարտությունների վերացում, չարիքի վերացում, և առաջին հերթին այն վիճաբանությունները, չարությունը, հակամարտությունը, որը կա քո ներսում, այստեղից պիտի սկսել, որովհետև դու կարող ես ուրիշ մարդկանց հետ վիճաբանության չմտնել, բայց ինքդ քեզ հետ հաշտ չլինել, ինքդ քեզ ներսից այսպես քանդես ու աղճատես քո կյանքը, և նաև մարդ և Աստված հարաբերության մեջ է սա կարևոր, մարդկային խոնարության դրսևորումը հենց մարդուն առաջնորդում է ապաշխարության, որի միջոցով մարդ և Աստված թշնամացած այդ վիճակից հաշտվում են, մենք ասո այդ թշնամանում ենք մեր մեղքերի և մեր սխալների արդյունքում, և խոնարությունը մեզ առաջնորդում է այդ հաշտությունը վերագտնելու Աստծո հետ և բնականաբար նաև մարդկանց հետ, համբերատարությունը նույնպես մեծագույն շնոր է մեզ տրված, բայց այն, որ Աստված համբերատար է, չի նշանակում անսպար է համբերատարությունը,
այդ համբերատարությունը մեզ տրված հնարավորություն է մեր կյանքը շտկելու։ Այն, որ Աստված չի պատժում, այդ չի նշանակում, որ չի կարող պատժել։ Աստված բնականաբար ամենակարող է։ Բայց այդ համբերատարությունը ավարտվում է այն պահին, երբ որ ես կարող եմ մտածել, դե Աստված համբերատար է, ինչքան կուզեմ իմ կյանքը կքանդեմ, ինչ կուզեմ կանեմ, իմ կյանքի հետ ինչպես կուզեմ կվարվեմ։ Հենց այդպես մենք սկսեցինք մտածել, այսինքն հենց սկսեցինք չարաշահել և համբերատարությունը, և ողորմածությունը, և Սեր Աստծո, այդ պահից սկսած այդ շնորհները դադարում են մեր կյանքում գործելուց, և մենք դադարում ենք այդ շնորհներով ապրելուց։ Այո, Աստված միշտ համբերում է, բայց այդ չի նշանակում նորից, որ մենք ինչ ցանկանանք, այնպես էլ կարող ենք անել մեր կյանքի ընթացքում։ Գիտեք, գալով Աստծո բարկությանը, երբ որ մեր կյանքում որևէ փորձություն, դժվարություն, արհավիրք, Աստված չանի, ցավ, երբ որ լինում է, մենք ասում ենք, որ Աստված մեզ պատժեց, Աստված բարկացավ, Աստված լքեց։ Իրականում Աստված ոչ մեկին չի լքում և Աստված չի ուզում, որ մենք հայտնվենք այդպիսի իրավիճակներում։ Աստծո բարկությունը դրսևորվում է այն պահին, երբ որ մենք քանդում ենք մեր կյանքը, մեր չարությամբ, մեր սխալ ընթացքով, ու մտածում ենք, որ Աստված ինչու չմիջամտեց, ինչու է չարագործի կամ այն մյուս չարագործի ձեռքը չբռնեց։ Իսկ մեր ձեռքով պիտի բռներ, չէ՞ որ մի չարագործ էլ մենք ենք։ Աստված մեր ձեռքը ասում ենք, Աստված ինձ ազատությունից զրկեց։ Բայց երբ որ ուրիշի մասին է, այ պիտի նրա ձեռքը բռներ, որ այս մարդ էս չարիքը չգործեր, բայց Աստված մեզ բոլորիս տվել է հնարավորություն։ Եվ իր սերը, եվ իր շնորհները, եվ այս աշխարը, եվ այս կյանքը, և տվել է ազատություն։ Ազատություն մեր կյանքը կառուցելու և մեր կյանքի ընթացքում բարիք ստեղծելու։ Մենք անընդհատ քանդում ենք մեր կյանքը ու ասում ենք Աստված է մեղավոր, որովհետև Աստված չմիջամտեց։ Ինչքան մենք այսպես ենք մտածում, այնքան Աստծո բարկությունը մեր գլխին կախված է։ Որովհետև գիտեք, երբ որ օրինակ մեր նախնիկ նման իրավիճակներում օգտագործում էին Աստծո դատաստան տերմինը, երբ որ երաշտ էր լինում, երբ որ դժվարություններ էին լինում, դա կլինի ընտանեկան կյանքում, հասարակական կյանքում, ազգային կյանքում, ասում էին, սա Աստծո դատաստանն է։ Այսօր մենք, այսօրվա աշխարհում մարդը, ասում է ճգնաժամ է, տնտեսական ճգնաժամ, ֆինանսական ճգնաժամ, չգիտեմ, բարոյական ճգնաժամ և այլն, և մենք ճգնաժամ բառն ենք օգտագործում, կրիզիս կամ, գիտեք չէ, որ դա նշանակում է դատաստան, թարգմանաբար նաև, ինչի, որովհետև այսօր, երբ որ մենք ասում ենք ճգնաժամ, անհայտ է, այս ամեն ինչը, ինչ որ լինում է, ով է մեղավոր և ով պիտի լուծի, և որ ասում ես ճգնաժամ է, ասենք բարոյական ճգնաժամ է, լավ, ինչից ես ճգնաժամը եղավ, և որպիսի մենք ես ճգնաժամը հաղթարենք, ուր պիտի նայենք, ում պիտի դիմենք, ինչ ճանապարով պիտի քայլենք, հայտնի չէ, անորոշ է, բայց եվ որ մեր նախնիկ ասում էին Աստծո դատաստան, արդեն հստակ էր, ում պիտի դիմեն, որ իրենք ես իրավիճակից դուրս գան։ Դա ենթադրում էր, որ պիտի դիմեին Աստծուն և պիտի ապաշխարությամբ այս վիճակից դուրս գային։ Այս շատ հստակ էր, ոչ թե որ Աստված պատժեց, երկնքից բերեց մեր գլխին այս պատուհանները, չէ, մենք ինքներս ենք ստեղծել այս իրավիճակը, այսօր որ մենք այս վիճակում ենք, բոլոր առումներով, և տնտեսական, և բարոյական, և մարդկային, և ազգային, բոլոր առումներով, ես մենք ենք այս իրավիճակը ստեղծել։ Բայց այս իրավիճակից դուրս գալու ամենաուղիղ և ամենաշիտակ ճանապարհը Աստծուն դիմելն է, մեր հայացքները դեպի Աստված ուղղելն է։ Եվ բնավ ես նկատի չունեմ, որ ասենք Տեր Աստված օգնի մեզ ու սպասենք, թե երբ է Աստված մեզ օգնելու։ Չէ, մենք պիտի ապաշխարությամբ, պիտի վերաարժևորելով մեր կյանքը, ինչը սխալ արեցինք, ինչը ճիշտ արեցինք, ինչը այնպես չարեցինք, ինչը պիտի շտկվի մեր կյանքում, մենք պիտի կարողանանք սա անել։
կեսօրվա մարդը ընդամենը երկու կարևոր բան ունի անելու. Անդադար աշխատել, որ պարապ ժամանակ չունենա, այս պարապ ամենում մարդ իր կյանքը քանդում է։ Անընդհատ աշխատել և կրթվել։ Աշխատանք ու կրթություն, այս երկու կարևոր սկզբունքները կամ առաքելությունն է, որ յուրաքանչյուրից առաջ դրված է։ Իսկ մենք սիրում ենք դատողություններ անել, մեղավորներ գտնել, մարդկանց դատել եւ այլն եւ այլ։ Պարապ ենք մնացել, որովհետեւ իրականում պարապ ենք մնացել։ Աստծո ողորմությունը միշտ մեր կյանքում, միշտ արժևորված է, եթե այն մեզ առաջնորդում է ապաշխարության։ Աստծո սերը միշտ արժևորված է մեր կյանքում, արժևորված է, եթե մեզ առաջնորդում է մեր նմանին սիրելու, մեր կյանքը, այս աշխարհը, մեր երկիրը, եկեղեցին, մարդուն սիրելու։ Որովհետև, գիտեք, շատ լավ է, որ մենք սենց գեղեցիկ կարող ենք խոսել Աստծո սերը ինչ է, Աստծո ողորմությունը ինչ է, շատ գեղեցիկ ձևակերպումներով կարելի է խոսել, բայց խոսելու կարիք չկա, պետք է այդ արժեքները, այդ շնորհները մեզ տրված արժևորել, իմաստավորել։ Հետո ինչ, որ սեր այդքան լավ բան է, բայց եթե մենք չենք սիրում, մեզ ինչ։ Ինչ անենք, որ Աստծո ողորմությունը այդքան անսպառ է ու այդքան մեծ է, եթե մենք մեր նմանի նկատմամբ չենք կարող ողորմածնել, մեզ ինչ դա։ Իսկ սերը և ողորմածությունը մեր կյանքում առհասարակ և մարդ և Աստված հարաբերության մեջ, և մարդ և մարդ հարաբերության մեջ, այդ սերն ու ողորմությունը ենթադրում են պատասխանատվություն։ Պատասխանատվություն այն ամենի նկատմամբ, ինչը որ մենք կյանքում ունենք առհասարակ։ Շարունակության մեջ Պողոս Առաքյալը նաև անդրադառնում է օրենքին և թլպատությանը, որով հրեաները պարծենում էին, և հատկապես այդ օրենքի ու թլպատության արդյունքում է, որ իրենք այսպես ասում են, այ մենք օրենքն ունենք, մենք օրինապահ ենք, մենք թլպատված ենք, չէ, այս հեթանոսները, որոնք պիղծ են և այլն և այլն։ Բոլոր նրանք, ովքեր որ մեղանչեցին առանց Աստծո օրենքի, առանց օրենքի էլ կկորչեն։ Իսկ ովքեր մեղանչում են օրենքն ունենալով, օրենքով էլ կդատվեն։ Որովհետև ոչ թե օրենքը լսողներն են արդար Աստծո առաջ, այլ օրենքը կատարողները պիտի արդարացվեն։ Այսպես ուրեմն, երբ հեթանոսները, որ օրենք չունեն, բնականորեն են օրենքի պահանջները կատարում, նրանք օրենքը չունենալով իրենք իրենց համար օրենք են։ Նրանք ցույց են տալիս, որ Աստծո օրենքի պահանջները գրված են իրենց սրտերում, իրենց խղճի վկայությամբ և իրենց դատողություններով, որ միմյանց մեղադրում կամ արդարացնում են։ Այսպես կլինի այն օրը, երբ Աստված կդատի մարդկանց գաղտնիքները Հիսուս Քրիստոսի միջոցով ըստ իմ ավետարանին։ Եվ դու, որ հրեա ես կոչվում և հենվում ես օրենքի վրա, պարծենում ես Աստծով, ճանաչում ես նրա կամքը, զանազանում ես լավը օրենքից սովորած լինելով, վստահ ես ինքդ քեզ վրա, որ առաջնորդ ես կույրերին, լույս խավարի մեջ, գտնվողներին, խրատող անզգամներին, ուսուցիչ մանուկներին, օրենքի մեջ ունենալով գիտություն ու ճշմարտություն արտահայտություն, ճշմարտության արտահայտությունը։ Հետևաբար դու, որ ուսուցանում ես ընկերոջդ, ինքդ քեզ չես ուսուցանում, դու, որ ասում ես չշնանալ, շնանում ես, դու, որ գարշում ես կուրքերից նրանց տաճարներն ես կողոպտում, դու, որ օրենքով պարծենում ես օրենքը խախտելով, Աստծուն ես անարգում, և այսպես Աստծո անունը ձեր պատճառով հայհոյվում է հեթանոսների մեջ, ինչպես որ գրված է։ Պարզ է Պողոս Առաքյալի ձևակերպումը, եթե դու ուսուցիչ ես, օրենքը կրող ես քեզ համարում, և դու պահանջում ես, որ դիմացին այդ օրենքները պահի, ուրեմն առաջինը դու ինքդ պիտի պահես, եթե դու դա չես անում, օրենքը անարգվում է, Աստված անարգվում է, բա կողքից մարդը որտես ինչի ասի, բա էլ ինչ Աստված, եթե այս մարդը հասուանը տալով այս բանն է անում, ու ինձ էլ հակառակն է սովորեցնում, ինձ ասում է լավը եղի, բայց ինքը չարիք է գործում,
է բնականաբար այսպես մենք որևէ մեկին Աստծո փառքը չենք կարող պատմել։ Գիտեք, օրենքները վատ բան չեն, օրենքի իմաստը այն է, որ մարդուն սովորեցնի ինչն է լավը, ինչը վատը։ Օրենքը մեզ սա է անում։ Ինչն է կարելի, ինչը չի կարելի, ինչն է լավ, ինչը վատ։ Օրենքի առաքելությունը հիմնականում սա է։ Ընտրություն անողը մենք ենք։ Հետևաբար օրենքը, ծեսերը, այդ կրոն առհասարակ, սրանք արտաքին դրսևորումներ են, որոնք իմաստ ունեն, եթե կա բովանդակություն, հոգևոր բովանդակություն, որտեղ ավելի կարևոր է հավատքը, որը իմաստավորում է ամեն ինչ, որը որ մեր կյանքում կապ ունի հոգևոր կյանքի հետ։ Թե չէ, գրեք, օրենքը, հա, գիտենք, օրենքը այսպիսի բան է ասում, օրենքը անգիր իմանալով, որին ապահ չես, աստվածաշունչը անգիր իմանալով, աստվածաբան, կարող է աստվածաբան լինես, բայց քրիստոնյա կարող չլինես։ Մեր խնդիրը աստվածաշունչը անգիր անելը չէ, մեր խնդիրը օրենքները անգիր անելը չէ, մեր խնդիրը այդ օրենքներով ապրելն է։ Մենք այսօր խոսում ենք, անընդհատ խոսում ենք արդարությունից, ու ինչքան շատ ենք խոսում, այնքան շատ ենք խաբում մարդկանց, մենք ստում ենք, արդար մարդը արդարությունից չի խոսում, ուղղակի արդար է լինում և արդարությամբ ապրում են։ Գրեք, ամեն մարդ, հասկանում եմ, ունի այդ ներքին ինքնապաշտպանության հակում, ասեմ, ձգտումը, գիտեք, բայց այդտեղ էլ պետք ազնիվ լինել, էլի պաշտպանի ինքդ քեզ, լավ, մարդկայնորեն մենք գնում ենք այդ քայլ, բայց գիտեք, գոնե գիտեք, ինչքան ազնիվ պիտի լինենք, ինքներս մեզ հետ, որ նմանվենք այն մեղավորներին աստվածաշնչի, որոնց Քրիստոս ասեց, ձեր միջի անմեղը թող առաջինը քար գցի։ Գոնը այդքան ազնիվ պետի լինենք, որ քար չնետենք։ Ես էլի եմ այս օրինակը հիշել ու էլի եմ ուզում ընդգծել։ Մենք լինեինք այսօր այդ ժամանակ, այդ կնոջը քարկոցելու պահին, և Քրիստոս եթե մեզ ասեր, օ, ձեր միջից առաջինը թող, անմեղը թող առաջինը քար գցի, մենք լավ էլ կխփեինք, առաջինը մենք կխփեինք, միայն նրա համար, որ ցույց տանք, որ մենք անմեղ ենք։ Բայց գոնե աստվածաշնչում այդ մեղավոր մարդիկ, որոնց Քրիստոս դիմեց, այնքան ազնիվ գտնվեցին, որ գոնե այդ քարը չշպրտեցին այդ կնոջ վրա։ Կարծում եմ, այդքան բարդ պահանջ չի, այսքան անկեղծ ազնիվ լինել կարող ենք, ցանկացած մարդկանց, գոնե այսքան կարող է լինել։ Այստեղից ամեն ինչ սկսվում է։ Այդ մեր ձեռքի քարը, երբ որ նետենք գետնին, ոչ թե մարդկանց վրա, ուղղակի գետին նետենք ու մտածենք մեր առածների ու չարածների մասին, մտածենք մեր կյանքի մասին։ Աստված շատ հստակ, Պողոս Առաքյալը շատ հստակ ընդգծում է այն հանգամանքը, որ այսօր էլ այդ հարցնում են, բայց եթե մարդը քրիստոնյա չի, այլ կրոնի ներկայացուցիչ է, ինքը չի փրկվելու, կամ ինքը հույս չունի փրկության և այլն, նույնը հեթանոսների պարագային էր։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր որ օրենք չունեին, ինչպես որ Պողոս Առաքյալն է ասում, իրենց խղճով են դատվելու, իրենք էլ ունեն ներքին բարոյական օրենքը, իրենք օրենքի խստությամբ չեն դատվելու, այ դուք ասում է հրիաներդ, որ ունեք օրենքը, այ դուք օրենքի խստությամբ եք դատվելու, դա ավելի վտանգավոր է և ավելի բարդ դատաստան է։ Երբ որ քեզ տրված է օրենք ու դու այդ օրենքը խախտում ես, պահանջը շատ է քեզանից, քան թե այն դեպքում, որ օրենքը քեզ տրված չի, բայց դու առաջնորդվում ես, ասենք, խղճի թելադրանքով, համաձայնը այդպես ավելի հեշտ է։ Բայց Աստված երբեք մեզ հետ հարաբերվելիս քչով չի բավարարվում։ Մենք չենք կարող ասել, Տեր Աստված, ինձ այսքանը տուր, այսքանը հերիք է, այդ մենք չենք որոշում, այդ Աստված ինքն է որոշում։ Ու կարծում եմ, գիտեք, եզակի դեպքերից է, եզակի դեպքն է Աստված, որ ինչ որ տալիս է, դա մեզ պետք է, ու մենք պարտավոր ենք դա վերցնելու, ոչ թե ասելու, չէ, այսքանը շատ է, ես այսքանով կարող եմ,
Եթե Աստված տվել է, ուրեմն այդքանին տեր պիտի լինենք։ Եկ կարելի է ասենք ապրել այս սկզբունքով։ Ես այս քիչն եմ ուզում, այս քիչն էլ ինձանից ավելի շատ պատասխանատվություն չի պահանջում, հանգիստ մի անկյուն քաշված իմ համար կապրեմ։ Տարբերակ է, որ կարող է լինել այսօր մարդկային մեր կյանքում։ Բայց արդյոք արդյունքում, դրա արդյունքում մարդը իրեն լիարժեք կզգա։ Գիտեք, ես չեմ զարմանա, որ լինեն մարդիկ, ասեն, այո, մենք պես լիարժեք կզգանք։ Ես այդտեղ ամեն մարդ իրավունք ունի իր համար որոշելու։ Բայց համենայն դեպս ես վստահ եմ և համոզված եմ, որ այդ ինձ երջանկություն չի տա։ Եվ իրական երջանկությունը տեղ չի։ Որովհետև այն ինչ որ դու ունես, քո ունեցածին պիտի տեր լինես։ Այն ինչ որ Աստված քեզ տալիս է, դու դա պիտի կիրառես։ Ուժերիդ ներածին չափով, կապ չունի ինչքանով կստացվի, բայց կարևոր որ անկեղծորեն դու ցկտում ես ու պայքարում ես։ Կարող է եւ ինչ որտեղ սայթակես, կարող է եւ ինչ որտեղ ինչ որ բան չստացվի, բայց պետք է անընդհատ փորձել, նորից փորձել։ Միշտ այդ հոգևոր պայքարի մեջ լինել։ Մարդը սրանով է տարբերվում կենթանուց։ Որտեւ իրականում Աստվածը միշտ արդար է, եւ Աստված շատ Պողոս Արաքյալը շատ հստակ ասում է. ում օրենք է տրված, նրանից օրենքով էլ կպահանջվի։ Ում չի տրված, նրանից ուրիշ կերպ կպահանջվի։ Իր բարոյական խղճի օրենքի չափով կպահանջվի։ Եվ ըստ այդ էլ մարդը կդատվի։ Գալով այսօրվա իրականությանը, նույնը այսօր է։ Ես իհարկե մի քիչ դժվար է այսօր պատկերացնել աշխարհի մի անկյուն, որտեղ ավետարանը, քրիստոնեությունը քարոզված չլինի, բայց եթե նույնիսկ կա այդպիսի տեղեր, մարդիկ, ովքեր որ ապրում են և երբևէ չեն լսել քրիստոնեությունը, այդ մարդիկ իրենց բնական օրենքով պիտի դատվեն։ Եվ Աստծո առաջ պիտի կանգնեն այնքանով, ինչքանով իրանց տրված է եղել։ Եվ սխալ են կարծիքը, որ մարդիկ մտածում են, թե միայն քրիստոնյաներն են փրկվելու։ Այդպես չի։ Մուսուլմանն էլ կարող է փրկվել, բուդայականն էլ կարող է փրկվել, բայց ոչ թե այն օրենքներով, որոնք որ իրենք են դավանում, այլ իրենց ներքին բարոյական օրենքով։ Հետևաբար, այդ մենք չենք որոշում, ով կարող է փրկվի, ով ոչ։ Պարզապես քրիստոնյայի պարագային փրկությունը շատ ավելի Աստծո շնորհով է, ոչ թե օրենքով։ Բա Քրիստոս ինչի եկավ աշխարհ, որ ասես դուք օրենքով երբեք չեք փրկվի։ Դա կլինի ներքին բարոյական և կլինի աստվածային, աստվածադիր օրենքները։ Օրենքը միշտ պատժում է, եթե խախտում ես, օրենքը ներել չի կարող, բայց Քրիստոս դրա համար եկավ, ասեց, այս օրենքը դնում ենք մի կողմ, մարդ և Աստված հարաբերության մեջ, առաջնային ենք դարձնում սերը և նվիրվածությունը, հավատքը, հավատարմությունը, որտեղ կարևոր է յուրաքանչյուրիս պատասխանատվությունը։ Այս է, որ Քրիստոս մեզ արեց։ Թլպատությունն օգտակար է, եթե օրենքը պահես, իսկ եթե հանցավոր ես օրենքի դեմ, քո թլպատությունը կվերածվի անթլպատության։ Իսկ եթե անթլպատ մեկը պահի օրենքի կանոնները, նրա անթլպատությունը արդյոք թլպատություն չի համարվի, և մարմնով անթլպատը օրենքը գործադրելով կդատի քեզ, որ օրենքի գրով ու թլպատությամբ հանցավոր ես օրենքի դեմ։ Արդարև, հրեան նա չէ, որ արտաքուստ է այդպիսին երևում, և թլպատությունն այն չէ, որ մարմնով է տեսանելի, այլ հրեան նա է, որ ներքուստ է այդպիսին, և թլպատությունը սրտի թլպատություն է, հոգով և ոչ թե գրով, նրա գովքը ինչ չէ, այլ արտաքուստ։ Հիմա թլպատությունը ինչ էր, մի նշան էր մարդու վրա, որ ասում էր, որ այս մարդը պատկանում է Աստծո ընտրյալ ժողովրդին։ Իմաստը դա էր։ Հետևաբար, Աստծո ընտրյալ ժողովրդի անդամ լինելը նշանակում է պատասխանատվություն։ Եթե դու թլպատված ես, բայց Աստծուն չես ճանաչում, Աստծուն չես պատկանում հոգով, գործերով, մտքով, սրտով, ուրեմն ո՞ւմ է պետք քո թլպատություն, ո՞ւմ է պետք այդ նշանը, որ դու կարող ես կրել։ Հետևաբար, հոգևոր կյանքի ամենակարևոր սկզբունքներն էր սա, որ
մարդը եթե ունի պատկանելիություն, դու պատկանում ես այսինչ կրոնին, դու պատկանում ես այսինչ ազգին, այսինչ ընտանիքին, այդ պատկանելիությունը դու պետք է արժևորես եւ իմաստավորես։ Եվ անես դա ոչ թե արտակնապես, այլ պիտի անես բովանդակային առումով, որովհետեւ գիտեք, քրիստոնյան նա չէ, ով օրենքա պահում ուղակի։ Քրիստոնյան նա է, որ բարի գործեր է կատարում, բարությամբ է ապրում, սիրով է ապրում, եւ դա անում է Աստծո փառքի համար, ոչ թե իր փառքի համար։ Եվ այս դեպքում է, որ երևում է մարդու օրինապահությունը, որտեւ հավատքի գործերը, անկեղծ օրենարված հավատքի գործերը վկայում են Աստծո նկատմամբ ունեցած մեր սիրո մասին։ Որովհետև օրենքը ինչի համար Աստված մեզ տվեց, ոչ թե որ մենք այդ օրենքը տարածիորեն այսպես պահելով արդարանանք, օրենքը մեզ տրվեց նրա համար, որ մենք իմանանք որն է լավը, որը վատը, որ մենք ապրենք արդար կյանքով, ոչ թե անընդհատ մենք փորձենք արդարանալ, օրենքը շրջանցենք, հետո ասենք, ախր այս օրենքը սենց էր գրված, այս օրենքը այնպես էր գրված, այս նկատուն եւ այլն եւ այլն։ Այսինքն, ինչի Աստված տվեց, օրինակ, ասենք 10 պատվիրանները Մովսեսին։ Այդ 10 պատվիրանները նրա համար էր, որ մեր ներքին օրենքը մենք ձևակերպենք եւ վերաիմաստավորենք, վերաարժեվորենք։ Այդ օրենքը Սինա լեռան վրա տրված օրենքը, տասնաբանյան, Աստված տվեց, որ մենք կարողանանք մեր ներսում եղած բոլոր այդ բարոյական օրենքները, մեր խղճի, մեր սրտի օրենքները կարողանանք բացահայտել, ձևակերպել, իմաստավորել եւ մեզ համար ավելի տեսանելի դարձնել գործնականում, որտեւ տասնաբանյա պատվիրանը երկու մասից է բաժանված. սիրիր Աստծուն եւ սիրիր մարդ։ Կեսը մարդ-մարդ հարաբերությանն է վերաբերում, մյուս կեսը մարդ եւ Աստված հարաբերությանն է վերաբերում։ 10 պատվիրանների մասին է խոսքը։ Եվ Քրիստոս ինչ ասեց ընդամենը՝ սիրիր քո Տեր Աստծուն եւ սիրիր քո նմանին, վերջ։ Սա է ամբողջ օրենքը։ Ամբողջ հին կտակարանի օրենքը այս մի պատվիրանի կամ այս մի պատգամի մեջ է, որ ամփոփվում է։ Եվ Աստծո նկատմամբ ունեցած սերը, մարդու նկատմամբ ունեցած սերը ոչ միայն իրար չեն հակասում, այլ ընդհակառակը մեկը մյուսին լրացնում են եւ մեկը մյուսով պայմանավորված է, որովհետեւ հայտնի ճշմարտություն է, որ եթե դու քո ընկերոջը չես սիրում, Աստծուն երբեք չես կարող սիրել։ Սա հստակ ու հայտնի ճշմարտություն է։ Եվ գիտեք, մյուս կարևոր բանը, մենք անընդհատ ասում ենք, Քրիստոս մեզ տվեց օրինակ, որին որ մենք պիտի հետևենք։ Շատ լավ է։ Մենք հիշում ենք Քրիստոսի օրինակը, այս իրավիճակում, այս դեպքում, ինչ արեց, ինչ խոսեց։ Բայց չմոռանանք մեկ ուրիշ կարևոր բան, որ մեզ համար օրինակ է նաև Քրիստոսի զգացմունքները, սերը, լաց լինելը, ուրախանալը, այն ինչ որ Քրիստոս իր երկրային կյանքի տարիների ընթացքում զգաց, այն ոգևորությունը, այն ցավը, ափսոսանքը, աղոթքը, չէ՞ որ այս ամեն ինչը մեզ համար էլ, մեզ համար ոչ միայն պարզապես խնդիրը այսպես օրենքներով ապրելն է, այլ վերապրելն է այն, ինչ որ Քրիստոս իր երկրային կյանքի տարիների ընթացքում զգաց եւ թափանցել օրենքի տարից այն կողմ, որտեւ օրենքը կատարելով մարդը ընդամենը արդարանում է կամ փորձում է արդար երևալ ու վերջ։ Մեր խնդիրը ուղղակի արդար լինելը չէ, մեր խնդիրը արդարությամբ ապրելն է, որտեւ չի կարող լինել մի հոգեվիճակ կամ մի իրավիճակ, որ այ այստեղ ես հասա, այստեղ ես արդար եմ։ Մենք միշտ պիտի լինենք արդար, ամեն անգամ։ Մեր սա, մեր կյանքի համար սա ընտրություն է, արդար լինելա պետք, ոչ թե անընդհատ արդարանալ, ինչը որ մենք անում ենք։ Ինձ համար միշտ անհասկանալի է եղել, եւ գրեք, ես երբեմն այդպես մտածել եմ, որ այ եթե մարդը ինչ-որ մի սխալ է անում, ու գալիս է քեզ մոտ արդարանում է, ինչքան ես անկեղծ օրեն ինձ համար այնքան տհաճ է դա լսելը, ես չեմ հասկանում դա, ինչքան էլ այդ արդարանալը տրամաբանված լինի,
Ինչի համար։ Ուղղակի կարելի է պարզապես ասել կներես, այսպես եղավ, չկարողացա։ Որտեղ այդ արդարանալու ճանապարհին մենք շատ անգամներ նաև կամ մեկ-մեկ նույնիսկ մարդիկ այնպես են արդար, որ քիչ ապնում դու ներողություն խնդրես իրենից։ Իրականում պետք չի ընդ... Հետո ես մտածում, լավ, ես էլ եմ արդյոք ուրիշի հետ էսպես վարվում։ Ու փորձեցի մանավանդ մի շրջան հատկապես ուշադրություն դարձնել դրա վրա, որ հիմա լավ, եթե ինչ-որ մի բան չստացվեց, ուզում էի այսպես անել, չստացվեց, ինձ մնում է ընդամենը ներողություն խնդրել։ Բայց այդ ներողությունը իմ ասունի մի դեպքում, երբ որ դու հաջորդ պահին այդ նույն բանը չես կրկնում, ոչ թե անդադար նույն բան անես, գաս ներողություն խնդրես, նույն սխալը գաս ներողություն, դրա մասին չի խոսքը։ Երևի թե այսքանը այս երկրորդ գլխի հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Այո։ Հիմա ամեն օր, ասենք, ինչ-որ մեկը հարցնում է, ու ասում է, դու ասում ես, այս մեկը դա ավաճանա չեմ ընտրելու, այն մեկը հարան չի չեմ ընտրելու, դիտի դատերը, հա։ Գիտեք, նման դիքը բաներ կարելի ունի շատ տարածված, հա։ Գիտեք, նայես հետո ինչի համար ես դա ասում։ Եթե օրինակ, հա, ես այս մարդու նկատմամբ այսպիսի վերաբերմունք ունեմ, իմ վերաբերմունքը կարող է լինել շատ սուբյեկտիվ։ Իսկ ով ասեց, որ իմ վերաբերմունքը, այսպես, 100% ճիշտ է։ Հետևաբար, ինքը և դատել է, և նաև դատել չի, որովհետև դու գնահատական ես տալիս այն ինչ որ, այսինքն, այստեղ խնդիր դու չունես ինքդ քեզ այդ իրավիճակում խնդիր չես դրել քո առաջ, որ դու իրան դատելով ավելի լավը երևաս։ Ընդհանրապես արձանագրում ես փաստը, որ ես այս ընտրությունն եմ անում կամ ին վերաբերմունք այսպիսին է, որովհետև էսա պատճառը։ Չէ, այդտեղ ավել շատ այդտեղ դատելու մասին չի խոսք։ Դա կարելի է ասել ցավով դատողությամբ վերաբերվում։ Գիտեք, այդ արդեն դատել չի, եթե դու որևէ մարդուն ասում ես, այս մարդը այսպիսին է ու ցավ ես ապրում, ուզում ես, այսինքն ներքին չարություն չունես, նպատակը այդ բանը շտկելն է, այդ մարդուն շտկելն է, բնականաբար դա դատել չի։ Դատողություն կարակ կոչի։ Դատողությունը ի՞նչ է, ես բառը լավ չեմ հասկանում։ Սուդիցի ռասուժդակցիա, ռուսերենը տենց կա։ Հայերեն դատել դատողություն կարանք է, տենց տարանջատենք։ Դատողություն բառ հայերեն։ Դատողությունն է ոնց էլ։ Այստեղ այս կոնտեքստի մեջ այս դատողություն բառի իմաստը չեմ հասկանում։ Գուցե ուրիշ բառ պետք է ընտրեմ։ Դա ռասուժդակցիա հայերեն ո՞նց ասենք։ Երևի։ Միսուդից կարող է ռասուժ։ Չէ, դրանք տարբեր բաներ են։ Եթե մտքով չենք դատապատում դիմացին ու ինչ-որ եզրատացություն չենք կարի, կարանք համարենք, որ դա ավագի նորմալ դատ։ Այո, միանշանակ։ Հա։ Ստեր ես այի առաջին ուսումները ու շնորները, ինչով են իրարից տարբերվում և եթե տարբերվում են, ոնց պրակտիկ մասն հասկանա, ինչ շնորները ունի առաջին։ Առաքինությունները շնորհների արդյունքում մեր ձեռքբերված, այսպես հոգևոր արժեքներն են, որոնք գործնականում դրսևորվում են։ Այսինքն այդ առաքինությունների հիմքում առաքինությունները սնողը, այդ շնորհներն են, բոլոր այն շնորհները, որ Աստված մեզ տալիս է, որոնք ծնում են առաքինություններ։ Օրինակ սերը, հավատքը, ողոր երկայնամտությունը Աստծո, սրանք շնորհներ են, որը տրված են մեզ։ Այդ շնորհները մենք պիտի կյանքի կոչենք, այսինքն այդ սերը, աստվածային սերը վերցնենք, ոչ թե ասենք, որ ինչ լավ է աստված ինձ սիրում է, այլ այդ սերը մենք փոխանցենք մեր նմանին։ Այստեղ արդեն այդ սերը դառնում է նաև առաքինություն։ Իհարկե առաքինությունը։ Շնորհը, եթե այսպես վերացական կամ ընդհանուր ձևակերպենք, շնորհը այն է, ինչ որ Աստված մեզ տալիս է, ինչին մենք արժանի չենք, բայց շնորհ են, չի ենք ասում շնորհ, դա պարգև, նվեր, հա, մենք դրան արժանի չենք, բայց Աստված մեզ սիրելով տալիս է ամենը։ Առաքինություն այն է, ինչ որ մենք ենք ստեղծում մեր կյանքի ընթացքում, հենվելով այդ շնորհի վրա, այդ շնորհը կիրառելով, մենք բարիք ենք ստեղծում, որը դառնում առաքինություն։ Իհարկե։ Մածուլությունը։ Դա արդեն մոլ, դա արդեն մեղք է։ Մածու մեղք է ծուլությունը։ Պրակտիկ ոնց կարա ասել, ինչ
գիտեք, մեր խնդիրը նստել շնորհների ցուցակը գրելը չի։ Եթե դուք նստեցիք, թուղթուգրի չառակու, որոշեցիք, այսպես ցուցակագրել, թե ինչ շնորհներ ունեք, այստեղ հաստատ չեք հաջողի, որովհետև ես չգիտեմ դա ոնց է պետք անել, ես չգիտեմ, թե ինչպես կարելի է բացահայտել, թե մարդը ինչ շնորհ, այդ արվում է կյանքի ընթացքում աստիճանաբար, ընթացքում անընդհատ մարդը իր մեջ բացահայտում է։ Այո, առաքինություն հենց այդ բարի գործերն են, որը որ հարստացնում է մեր կյանքը։ Այսինքն, ինչ է, ոնց է։ Գիտեք, եթե ընկերոջը չես սիրում այնպես, ինչպես ինքդ քեզ, այդ նշանակում է առաջին հերթին, որ ինքդ քեզ չես սիրում։ Եթե դու իրականում ինքդ քեզ սիրես, դու դիմացինին կսիրես։ Եթե վիճաբանություն է լինում, տհաճ խոսակցություն է լինում, մարդկային կյանքում այդ ամեն ինչը հնարավոր է, որ ստացվի, որ լինի, բա ներողություն խնդրելը, սխալը շտկելը, մարդու հետ խոսել ինչի համար է։ Գիտեք, եթե չես ու դու կարող ես որևէ մեկի հետ որոշել չշփվել, ունենալով դրա համար որոշակի արդարացված, այսպես պայմանական ասած, արդարացված պատճառներ, կարող ես չշփվել, խնդիրը այստեղ այդ մարդու նկատմամբ չարություն չունենալն է։ Պարտադիր չի, որ անպայման դու մարդուն, ում սիրում ես, այդ մարդու հետ չշփվես։ Սերը գիտես որն է, սերը այն է, երբ որ դու ուզում ես այս մարդը ավելի լավը լինի և պատրաստ ես իրան օգնելու, եթե դրա կարիքը կամ դրա անհրաժեշտությունը կլինի։ Դե չէ, սերը նա չի, որ դու ում տեսնես, ասես, ես քեզ սիրում եմ, դրա մասին չի խոսքը։ Աղոթենք։ Պահպանյաս մեզ, Քրիստոս Աստված ընդովանյավ, սուրբ և պատվական խաչիքո, Փրկյա ազատյա հերևելի և հաներևույթ թշնամվույն, արժանավորյա գոհության փառավորել ըս Հայր և Զորդի և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտերից, ամեն։ Աստված ձեզ հետ։